Ընտրությունը արդեն իսկ կատարված է։ Խոսքը նոր կործանիչների մասին է, որոնք պետք է համալրեն հայկական զինված ուժերը։ Արտադրող երկիրը Շվեդիան չէ, այդ առաջարկը պաշտպանության նախարարությունը դեռ քննարկում է։ Արդեն հավանություն ստացել է մեկ այլ երկրի առաջարկ։ Հնարավոր է ռուսական Su-30-ները լինեն։ Հնարավոր է, որ Su-30-ների մասին է։ 100 միլիոն դոլարանոց ռուսական վարկով զենք ձեռք բերելու բանակցությունները շարունակվում են։ Պայմանագրերի մի մասն արդեն կնքվել է, ու զենքերը այժմ արտադրվում են։ Տոնոյանը չբացառեց, զինապահեստը թարմացնելու համար նոր վարկ կարող են վերցնել։ Վարկ ոչ միայն Ռուսաստանից, ճիշտ հասկացա՞մ։ Այո։ Այսինքն ոչ միայն ֆինանսական կառույցներից, այսինքն Ռուսաստանի դաշտից։ Դուշանբեում Նիկոլ Փաշինյանի ու Իլհամ Ալիևի պայմանավորված օպերատիվ կապը գործում է։ Տոնայանը չի բացառում, որ օպերատիվ կապ կարող է լինել նաև Հայաստանի ու Ադրբեջանի կորպուսների հրամանատարների, Արցախի պաշտպանության բանակի ու ադրբեջանական բանակի միջև։ Միսկի խմբի ամնախագահների առջև բարձրացնում ենք այդ հարցը, որ նպատակարմար է ունենալ նաև այդպիսի կապ։ Նախիջևանի հատվածում այո, Ադրբեջանի զինուժը առաջ եկել է։ Տոնոյանը հաստատում է ամիսներ ձգվող այս լուրերը։ Հստակեցնում է, առաջ եկել են ոչ թե հայկական տարածքի հաշվին, այլ միջդիրքային գոտում։ Հաշվի առնելով այդ առաջ խաղացումը, մենք դիմել ենք որոշակի միջոցների, որպեսզի չեզոքացնենք հնարավոր առավելությունները, որոնք որ կարող էին առաջանալ այդպիսի տեղաշարժումներից։ Խնձորեսկում Բեռնատարի վթարից զոհված 4 զինվորի հարազատներից նախարարի պաշտոնակատարը ներողություն է խնդրում։ Անկեղծ խոստովանում է, զինվորական մեքենաների ղեկը ժամկետային զինծառայողներին չտալու հնարավորություն այս պահին չունեն։ Թվականակը մեր մեքենաների եւ հնարավորինս պայմանագրային ներգրավելու մեքենավարմանը անհամաչափ է։ Ժամկետայիններով մենք կարողանում ենք խնդիր, որովհետև կան վարձատրության խնդիրներ, կան եւ այլն։ Պայմանագրայինների թվականակը եւ ժամկետայինների դրամաժամկետայիններով լրացվում են այդ պաշտոններով, դա միշտ է եղել։ Եվ դրանից ձեռք ազատվել մենք չենք կարողանա մոտակա ժամանակ։ Հայաստանի պաշտպանական բյուջեն 26.6%-ով ավելացել է, սակայն սպաների աշխատավարձի բարձրացում չի նախատեսվում, փոխարենը հավելավճարները կշատացնեն։ Առաջնահերթությունը տրվում է մարտական հերթապահության մեջ ներգրաված ինձարայողներին։ Նախարարությունը չի պատրաստվում հրաժարվել մի շարք ծրագրերից, որոնք մեկնարկել են նախորդ իշխանությունների ժամանակ։ Օրինակ 1000 դրամների հիմնադրամը Դավիթ Տոնոյանը շատ հաջողված նախագիծ է համարում։ Չեն հրաժարվի նաև Սիրիա հումանիտար առաքելություն ուղարկելու մտքից։ Ավելին, առաջին խումբն արդեն պատրաստ է, որոշ տեխնիկական հարցեր կան։ Լուծեն ու կմեկնեն Հալեպի մոտակայք, օգնելու հայերին, սիրացիներին։ Կարող է դառնալ միջև տարվա վերջ, կարող է լինել նաև տարվա սկիզբ։ Բայց մեր անձնակազմը ամբողջությամբ պատրաստ է եւ համիջապես մեկնելու է բոլոր խնդիրները լուծելուց հետո։ Տոնոյանը ասուլիսի սկզբում հայտարարեց, որ խորհրդանական ընտրությունների քարոզարշավի ընթացքում նախարարությունը լռելու է, բանակի վերաբերյալ քաղաքական ուժերի հայտարարությունները չի մեկնաբանելու։ Ընտրապայքարի մասնակիցներից սասնած ռերի հայտարարությունը, թե ռուս սահմանապահները պետք է հեռանան հայ-թուրքական սահմանից, Տոնոյանի համար ընդունելի չէ։ Վերահաստատում եմ եւ իմ անձնական մտածումը, եւ դա իրականում իրականություն է, որ Ռուսաստանի զինված ուժերը եւ սահմանապահ ուժերը իրականացնում են մեր անվտանգության ապահովման կարևոր դերակատարություն։ Այո, դա փաստ է, աներկելի փաստ է։ Արցախում ժամկետային ծառայության մեկնած Դավիթ Տոնոյանի որդին այժմ ուսումնական զորամասում է, քննություններ է հանձնում։ Նախարար հորից որդին հրաման է ստացել։ Հրան կտրված է, որպեսզի բարձր գնահատականներով հանձնի քննությունները։ Տարոն Կոխլիկյան, Նորայ Շարբաթյան, Հայլուր։